տեսանյութում կսովորենք համեմատել առարկաների քանակը։ Որ ծառի վրա ավելի շատ խնձոր կա։ Ունենք 2 ծառ։ Եկեք սկսենք հաշվել առաջին ծառի խնձորները։ Հաշվում ենք վերևից։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8։ Երկրորդ ծառի վրա 1, 2, 3, 4, 5, 6, առաջին ծառի վրա 8 խնձոր, երկրորդի վրա 6 խնձոր։ Ավելի շատ խնձոր կա առաջին ծառի վրա։ Այնպես չէ՞։ Այդպես է։ Հաջորդ հարցը։ Որ տուփում են միջատներն ավելի քիչ։ Ունենք 2 տուփ՝ կանաչ եւ կապույտ։ Սկսենք հաշվել կանաչ տուփից։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 եւ 9։ Կանաչ տուփում կա 9 միջատ։ Իսկ ինչ կասեք կապույտ տուփի մասին։ 1, 2, 3, 4, 5, 6։ Կապույտում էլ 6 միջատ։ 9-6-ից մեծ է, այնպես չէ՞։ Հետևաբար ավելի քիչ են կապույտ տուփի միջատները։ Նշենք։ Ահա։ Հաջորդ հարցը։ Ռուբենը կերավ 1, 2, 2 բանան։ Իսկ Մարինեն կերավ 1, 2, 3, 4, 4 բանան։ Ո՞վ ավելի շատ բանան կերավ։ 2-ն է մեծ, թե 4-ը։ Իհարկե 4-ը։ Առանց հաշվելու էլ կարող ենք տեսնել, որ այս բանանները շատ ավելի շատ են, քան Ռուբենի կերածները։ Հաջորդ հարցը։ Սամվելը եւ Նարեկը շնաձկների են կերակրել։ Սամվելը կերակրեց 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 10 շնաձկան։ Իսկ Նարեկը 1, 2, 3, 4, 5, 6, 7, 7 շնաձկան։ Ով ավելի շատ շնաձկան կերակրեց։ Մենք գիտենք, որ 10-ը 7-ից մեծ է, հետևաբար Սամվելը։ Ահա, լուծեցինք 4-ը։ Նույն կերպ լուծենք եւս 3-ը։ Կետերն են շատ, թե շնաձկները։ Սկսեցինք հաշվել։ Կետեր 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Իսկ շնաձկներ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 9. Գիտենք, որ 10-ը 9-ից մեծ է, հետևաբար կետերը ավելի շատ են։ Ահա, հոյակապ է։ Վերջին 2-ը։ Որ դաշտում են ձիուկներն ավելի շատ։ Սկսեցինք հաշվել առաջին դաշտից։ 1, 2, 3, 4, 5, 6, 7 եւ 8։ Երկրորդ դաշտում 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, նորից 8, 8-ը հավասար է 8-ին։ Ձյուկների քանակը հավասար է։ Վերջինը։ Կաղիններն են քիչ, թե սկյուռիկները։ Սկսեցինք հաշվել կաղինները։ 1, 2, 3, 4, 5։ Սկյուռիկներ 1, 2, 3, 4, 5, 6։ Սկյուռիկները մեկով շատ են։ Երևի սկյուռիկներից մեկը 6-րդ կաղինը կերել է։ Ավելի քիչ են կաղինները։ Վերջ։ Ավարտեցինք։